Բարևձե շանթի եթերում լրատվության ժամը, այսօր փետրվարի 15-ն է, օրը շաբաթ, կարևորի մասին նախ համարոտ։ Բռնազավթված ու ականապատված սահմանադրական համակարգ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը Մյունխենում հանդիպել է Եվրախորհրդի գլխավոր քարտուղարի հետ։ Լեռնային Ղարաբաղի հարցը Մյունխենի անվտանգության խորհրդի քննարկման օրակարգում Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի մասնակցությամբ։ Քննարկումը կմեկնարկի Երևանի ժամանակով 20:30 րոպեին։ Վնասվածքը եղել է ճակատին, քննչական կոմիտեն մանրամասները հրապարակել պաշտպանության բանակում զինվորի մահվան վերջին դեպքից։ Բնակապահովման հնարավորություն կանաչ գոտիներում գտնվող տնակների բնակիչների համար քաղաքապետարանը փոխել է սոցիալական բնակարանների շահառուներին ներկայացվող պահանջները։ Փոփոխություն Շիրակի պետական համալսարանի ռեկտորի թեկնածուին առաջադրվող պահանջներում եւ ընտրության կարգում կայացել է Շիրակի պետական համալսարանի հոգաբարձությունների խորհրդի նիստը ոչ ամբողջական կազմով։ Վնասազերծման նախկին մեթոդն արգելված է, նոր եղանակով շների դեմ պայքարելը անհասանելի։ Թափառող շները վտանգավոր են դարձել ու շատացել նաեւ գյուղական համայնքներում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գերմանիայում հանդիպել է Հյուսիսային Մակեդոնիայի նախագահ Ստևո Պենդարովսկու հետ։ Փաշինյանը նշել է, որ չկան այդ երկրի հետ ընդհանուր ծրագրեր, սակայն հանդիպումը լավ հնարավորություն է գործընթացը սկսելու։ Հսկայական պոտենցիալ կա այժմ, մանավանդ որ Հայաստանը լինելով Եվրոպական տնտեսական միության անդամ, հետաքրքրված է Եվրոպական երկրների հետ համագործակցությամբ։ Կարծում եմ, որ Հայաստանը կարող է հետաքրքիր լինել օտարերկրյա ներդրողների համար, ովքեր մտադիր են մուտք ունենալ Եվրոպական տնտեսական միության շուկա, և իհարկե շատ օգտակար կլինի մեր երկու երկրների գործարարների համար շփվել և ընդհանուր հետաքրքրություններ գտնել Հյուսիսային Մակեդոնիայում և Հայաստանում։ Ինձ համար կրկնակի հաճելի է այս հանդիպումը, քանի որ առաջինն է։ Ցավոք անցյալ տարի մենք չկարողացանք հաստատել դիվանագիտական կապեր։ Կարծում եմ այդ գործի պատասխանատուները արտաքին գործերի նախարարները կզբաղվեն դրանով և կլուծեն այդ հարցը։ Մենք շատ երկրների հետ նոր ենք հաստատել դիվանագիտական կապեր՝ Վրաստանն օրինակ, Կիպրոսը, Հարավային Կորեան։ Կիպրոսի հետ մենք նույն աշխարհագրական շրջանում ենք, բայց միայն վերջերս ենք հաստատել դիվանագիտական կապեր և հանդիպել այդ երկրի նախագահի հետ։ Մենք տարիներ շարունակ փորձել ենք միանալ եվրոպական ընտանիքին և մեր հասարակությունն էլ փորձում է ինտեգրվել եվրոպական տնտեսության իրողությանը։ Աշխատանքային այցով Գերմանիայում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր Մյունխենում հանդիպել է Եվրախորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչի հետ։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է Հայաստանում սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակին։ Ինչպես գիտեք, Հայաստանում ժողովրդավարական կարևոր գործընթացներ են տեղի ունենում, որոնք հատկապես թափառան 2018 թվականի ոչ բռնի Թավշյա հեղափոխությունից հետո։ Մենք հասկացանք, որ մեր սահմանադրական համակարգը ոչ միայն բռնազավթված էր մինչև հեղափոխությունը, այլև, որը պակաս կարևոր չէր, այն ականապատված էր, և մենք հիմա փորձում ենք շատ զգուշորեն ականազերծել մեր ժողովրդավարությունն ու իրավական համակարգը։ Ես շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ ձեզ հայտնել այս տեղեկությունները ընթացիկ գործընթացների մասին, մանավանդ որ մենք որոշել ենք անցկացնել սահմանադրական բարեփոխումների հանրաքվե։ Ինձ համար շատ կարևոր է տեղեկացված լինել այդ մասին։ Թույլ տվեք արձանագրել, որ Հայաստանի հետ սերտ հարաբերությունները սկսվել են դեռ անցած մայիսին, երբ Հայաստան այցելեց Եվրախորհրդի բարձրագույն պատվիրակությունը։ Մենք կարևորում ենք Հայաստանում ընթացող այդ գործընթացները և ուշի ուշով հետևում դրանց։ Այսօր Երևանի ժամանակով 20:30-ին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի մասնակցությամբ Լեռնային Ղարաբաղի հարցով պանելային քննարկում կլինի Մյունխենի անվտանգության համաժողովում։ Այն վարելու է Ամերիկա-Ռուսաստան հիմնադրամի նախագահ Սելեստա Վալանդերը։ Քննարկումը կներկայացնենք ուղիղ եթերում։ Մինչ այդ վարչապետը երկկողմ հանդիպումներ է ունենալու մի քանի երկրների ղեկավարների հետ։ Իսկ նախագահ Արմեն Սարգսյանը Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակներում մասնակցել է քվանտային քաղաքականության առնչվող քննարկմանը։ Արմեն Սարգսյանը խոսել է աշխարհում տեղի ունեցող սերընթաց զարգացումների, համաշխարհային ռիսկերի, նոր քվանտային տեխնոլոգիաների ու համակարգերի քաղաքականության քվանտային վարքագծի մասին։
Այսօր ժամը 12-ի դրությամբ Արցախում համապետական ընտրություններին մասնակցելու համար կենտրոնական ընտրական հանձնաժողով հայտ է ներկայացրել նախագահի 12 թեկնածու, իսկ ազգային ժողովի ընտրություններին մասնակցելու համար ընտրական ցուցակ են ներկայացրել 6 կուսակցություններ և 1 կուսակցությունների դաշինք։ Մարտի 31-ին անցկացվելիք համապետական ընտրություններին մասնակցելու համար ներկայացված փաստաթղթերը Արցախի կենտրոնական ընտրական հանձնաժողովում ուսումնասիրվում են։ Գրանցման փաստաթղթերը ներկայացնելու վերջնաժամկետը այսօր մինչև ժամը 18-ն էր։ Քնչական կոմիտեն մանրամասները հայտնել 3 պաշտպանության նախարարության զորամասերից մեկի մարտական դիրքում զինծառայողի մահվան դեպքից։ Լեյտենանտ Հայկ Ներսեսի Ասրյանի դին հայտնաբերվել է ճակատի շրջանում ստացած հրազենային վնասվածքով։ Քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 110-րդ հոդվածի առաջին մասով։ Սպառնալիքի, դաժան վերաբերմունքի կամ անձնական արժանապատվությունը պարբերաբար նվաստացնելու ճանապարհով անձին անուղղակի դիտավորությամբ կամ անզգուշությամբ ինքնասպանության կամ ինքնասպանության փորձի հասցնելը։ Գյումրի քաղաքապետարանը վերանայել է սոցիալական բնակարանների շահառուների ներկայացվող պահանջները։ Հիշեցնենք, քաղաքապետարանը Արդա բարեգործական հիմնադրամի հետ համատեղ 2017-2019 թվականներին Գյումրիում սոցիալական 41 բնակարան կառուցեց։ Դրան շահառուները հիմնականում միայնակ տարեցներն էին, ովքեր անօթևանի կարգավիճակ ունեին և ապրում էին տնակներում։ Անցած տարեվերջին կատարված բնակբաշխումից պարզ դարձավ, որ 6 բնակարանի համար շահառու չէր դիմել, դրանք դատարկ են։ Քաղաքապետարանը որոշել է փոխել բաշխման չափորոշիչները և սոցիալական բնակարաններ հատկացնել արդեն ոչ թե միայնակներին, այլ կանաչ գոտիներում ապրող այն ընտանիքներին, որտեղ անչափահասներ կան։ Նախկին բուսաբանական այգու տարածքում ընդամենը մի քանի ծառ է մնացել, որոնք հիշեցնում են տարածքի երբեմնի նշանակության մասին։ 88-ից հետո այստեղ են տեղափոխվել փլված շենքերի ավերակները, հետո դրանց վրա տնակներ են տեղադրվել։ Տարիների ընթացքում նստվածքներ են սկսվել ու տարածքում սողանքային երևույթներ են առաջացել։ 32 տարվա տնակները ոչ այնքան մաշվածությունից, որքան սողանքներից են շարքից դուրս եկել։ Տարածքը կանաչ գոտիում է, սողանքային է, օրից օր նստում է տնակներ, հատակներ, այստեղ էլ էլի նույն պատմությունն է, խնդրեմ, Թեքվել է սողանքից։ Սողանքից թեքվել է, աստիճանաբար, մենք ինչը խսած շուտով կկլորվինք ձորը։ Ձորի բերանում է գտնվում, ինքը լիսկը առաջ, ասենք տարի մեկ կնստեր, իսկ հիմա օր-օրի վրա է նստում։ Լրիվ, ամեն 2-3 ամիսը մեկ, սպես պիտոն կենենք արանքը լծենքը, բայց էլ ինքը ճակի փախնիկը նստելի, սաղ պատերլու, սամները չեմ բացում արդեն։ Փորձեցի քարոշարել, 10-ը չտևեց, 10-ը հետը նորից սաղ բելավ, ես կողմը նու հետևի կողմը, արդեն մետր ու կես թեքվել է ձորի կողմը, բայց եմ մեր 2 տարի հազիվ դիման այս տոմի գետ։ 30 տարի տնակային թաղամաս դարձած տարածքը Գյումրիի գլխավոր հատակագծի համաձայն կանաչ գոտի է։ Դա է պատճառը, որ բնակիչներին թույլ չեն տվել տնակը տան վերածել կամ սողանքային երևույթները կանխելու համար շինարական աշխատանքներ կատարել։ Իսկ այստեղ տնակներում ապրողները անօթևանի կարգավիճակ, հետևաբար և բնակարանային պարտք ու պահանջ չունեն։ Քաղաքապետարանի բնակարանների բաշխման հանձնաժողովի նոր որոշման համաձայն նման ընտանիքները կարող են դառնալ սոցիալական բնակարանների շահառուներ։ Կանաչ գոտիները զբաղված են տնակներով, որպեսի ձերբազատվենք այդ տնակներից, այս տարի հանձնաժողով որոշեց հիմքը ընդունել տնակներից ձերբազատվելը կանաչ գոտիներով։ Եվ այդ առումով որոշում ընդունվեց, որ պարտադիր պայման կընդրվի, որպեսի այս տարի մենք պայման ենք տնում, որ պետք է պարտադիր տնակները ազատվեն կանաչ գոտից։ 2019-ին կառուցվել է 18 սոցիալական բնակարան, դրանցից 12-ը բաշխվել են, 6-ի համար ոչ ոք չի դիմել։ Նախկին չափորոշիչներով շահառու կարող էին ճանաչվել միայնակ ծերերը, որոնք ունեին անօթևանի կարգավիճակ և ապրում էին տնակներում։ Ըստ Գյումրիի քաղաքապետի տեղակալի, անօթևանության կարգավիճակ ունեցողներին սոցիալական բնակարանները քիչ են հետաքրքրում, սպասում են պետական փոխհատուցման, ըստ այդմ էլ որոշել են շահառու դառնալու հնարավորություն ընձեռել կանաչ գոտիներում ապրող և անօթևանի կարգավիճակ չունեցող ընտանիք։ Մեկ սենյականոցների համար պայման է տրվել, որ պետք է լինե մինչև 4 անձից բաղկացած և պարտադիր պետք է մեկը լինի անչապահաս։ 2 սենյականոցների համար առնվազն պետք է 4-ից ավել լինեն և պարտադիր պայման է նաև, որ 2-ը
այդ բնակիչներից դենեն անչափաստ է։ Անչափաստ դեռ չունենք, բայց շուտով ունենալու ենք 5 անձով հնարավոր է տնագում ապրելը։ Երկու ձեռքով եմ համամիտ այդ տարբերակին, եթե հատկացնեն ինձ, թե գուզ երկու սենյականուց ես մեծ ուրախությամբ կտեղափոխվեմ սոցիալական բնակարանում բնակվելու։ Կարո՞ւմ ենք չի չենք ապրի, թողայան ինչ չի անի։ Ձեզի մեկ սենյակ է պետք, երկուս է պետք։ Երկուսով լիներ ավել լավ կլիներ, էլ խոսքի երեխային կարող ընտանիք ենք կարգել են։ Նա դիմենք անպայման։ 6 դատարկ բնակարաններից 4-ը 1 սենյականոցներ են, 2-ը 2 սենյականոց։ Քաղաքապետարանում ակնկալում են, որ շահառուներն ավելի շատ կլինեն, քան առկա բնակարաններն են։ Շահառուներին ներկայացվող պահանջները փոխել են նաև հետագա սոցիալական բնակարանաշինության ծրագրերի համար, եթե այդպիսիք լինեն, իսկ առայժմ 6 դատարկ բնակարանների համար շահառուներից առաջիկա օրերին կընդունեն դիմումներ։ Երկու շաբաթյա ընթացքում դիմումները կընդունվեն։ Հետագայում ասեմ, որ դա լինել է վիճականության կարգով, իշքան որ մասնակիցները ան իհարկե մենք դիմումները գործերը լրիվ կուսումնասիրվի մեր համապատասխան բաժնի կողմից, եւ եթե արդեն ամեն ինչ նորմալ լիղավ, այդ բնակիչները կմասնակցեն վիճականության։ Ըստ հատակագծի կանաչ գոտի է Բուսաբանական այգու, Չերքեզի ձորի եւ Հայտնի Ֆանտանի տարածքը։ Բարեկարգման աշխատանքներ այս հատվածներում հնարավոր են միայն տնակներից ազատվելուց հետո։ Տնակի ապամոնտաժումը եւս սոցիալական բնակարանների շահառուներին ներկայացվող կարեւոր պայման է։ Գյումրիի հատուկ կարգավորման գոտիներում 1000 տնակ կա, մոտ 400-ը կանաչ գոտիներում է։ Լուսինե Հայրապետյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Թափառող շների շատանալուց եւ հարձակումներից բողոքող մարդկանց թիվն ավելանում է։ Խնդիրը գնալով բարդանում է ու սա անհանգստացնում է ոչ միայն Գյումրիի, նաեւ մյուս բնակավայրերի բնակիչներին։ Գյուղական համայնքներից է նահանգերը շատ։ Շների դեմ պայքարի վնասազերծման նախկին մեթոդները կիրառել չեն կարող, այլապես կենթարկվեն քրեական պատասխանատվության։ Իսկ նոր ստերջացման եղանակն էլ համայնքներին ձեռ ընդու չէ, ավելի հստակ անհասանելի ծառայություն է։ Ան, դե ամդավ հայատս ընձեկը ին վրա է գահաճը։ Երեխեքս եկան, երեխանցս կգզին։ Գյումրիին ամենամոտ ու խոշոր գյուղական համայնքներից մեկում է Ազատանում։ Միայն այս տամբակը չէ, որ թափառող շների հավաքատեղի է դարձել։ Հատկապես երեկոյան ժամերին գյուղի փողոցներում ու դաշտերում շրջում են ոհմակներով։ Շանանունը տալուց փայտը ձեռքն առնելու ասացված կա այստեղ ուղիղ իմաստով են կիրառում։ Գյուղի ծայրամասում ապրողների համար փորձություն է տանիս դուրս գալը կամ հակառակը։ Գյուղի դպրոցի երկու մասնաշենքերը իրարից շատ հեռու են։ Դասերից հետո տուն գնացող երեխաներն իրենց հետ պատահածն էին պատմում։ Երեկոյան շները հարձակվել են վրես եւ ես շատ էի վախենում շներից, այդ ժամանակ վազելուց ընկել եմ ակոսը եւ ինձ եւ ես եմ վնասվել եւ շատ ահավոր վախեցել եմ։ Մեջտունը մի քիչ ներքև է, ինձ գալիս են այդտեղ կանգարից տանում են տուն, որպեսզի շներից շատ չվախենամ։ Ֆրանգին ասմար, ա ցախ դերտան գուկան։ Սպես դերտան գուկան ես լիքն են։ Ինչ ասեմ։ Բաչին, արանցենելու դի, շունը շունը հիրաշանությունը դրեն։ Բերենք բրախեն գյուղի ճանապարհի վրա, ենք տրանսի վրա կաշխատին, կաբրինք։ Բերենք բրախեն թողնիկի, անկամ սպես փոքր շներին բերենք բրախեն։ Այս սեզոնն էլ համարվում է շների բազմացման շրջան։ Ամեն մի շուն էլ այս շրջանում գյուղացիներն են ասում, որ ամենաքիչը ունենում է 3-ից 5 ձակ։ Բացի ստերջացումից, այլ եղանակով շներին վնասազերծելն արգելված է։ Շանը խփելը պատժելի արարք է։ Լինում է եւ այսպես, թափառող շներին քաղաքից բերում ու բաց են թողնում հարևան գյուղերի դաշտերում, որոնք էլ հանգիստ գտնում են ճանապարհը դեպի գյուղի տներ։ Ընդհանրի շներն էլ նաեւ սերունդներ են տալիս, որոնք նորից տերերը չեն պահում, թողնում են տարածաշրջանում եւ տարբեր բնակավայրից բերում մեքենաներից իջեցնում շներին, թողում են, կորցնում են իրենց շներին տարածաշրջանում եւ այսպես բազմանում են, շատանում են։ Մինչ այս թափառող շներին վնասազերծում էին հայտնի եղանակով։ Դրա համար Ազատանի տեղական բյուջեից ամեն տարի հատկացնում էին 500 000 դրամ գումար։ Պայմանագիր էին կնքում որսորդների հետ ու կարողանում էին տարեկան մինչեւ 350 շուն վնասազերծել։ Կարողանում էինք մի կերպ զսպել, որովհետեւ հիմնականում որսը կատարում ենք այս սեզոնին, փետրվար-մարտ սեզոնին, որտեղ սատկաչները այն շոկ ժամանակաշրջանում նրանք վտանգ են սպառնում սանիտարական իրավիճակին։ Կանգնել ենք երկու քարե արանք, չգիտենք, խփենք մեզ պիտի բռնեն, չխփենք ինչ պիտի, ժողովուրդն է բողոքում։
Երկու քարի արանքում հայտնված համայնքում հիմա թապարող ու բազմացող շների դեմ պայքարի միակ առաջարկող տարբերակը ստերջացումն է։ Դրա համար գումար հատկացնելու պահանջվող թանկ միջոցները համայնքապետարանը չունի։ Գյուղապետարան հասնող բողոքներից հետո փորձել են քայլեր ձեռնարկել։ Շիրակի մարզում ստերջացում կատարող միայն մեկ ընկերություն կա, որն իր ունեցած հնարավորություններով դեռևս սպասարկում է միայն Գյումրին։ Իսկ մայրաքաղաքում գործող թապարող կենդանիների վնասազերծման կենտրոնի ծառայություններն էլ շատ թանկ են։ Երևան քաղաքում կա կազմակերպություն, էլ ինչ որ դա հասարակական է, թե չգիտեմ, առաջարկվում է ենել աստղաբաշխական գումարներով 35-40 հազար դրամ մեկ շունը, որպեսզի եւ առաջարկվում է, որ իրանք չեն գա բռնե տանեն, մենք տեղից պետք է բռնենք տանենք, ստերջացնեն, նորից գնանք հետ բերենք։ Այս պարագայում կոնկրետ մեր համայնքի համար տարեկան գրեթե մոտ 10 միլիոնի շրջանակներում գումարներ նախատեսենք, ծախսենք, որպեսզի կարողանանք թափարող շներից ազատենք այս համայնքը։ Մարզի խոշոր համայնքներից է, որ բյուջեի կատարման պարտաճանաչ համայնքներից է համարվում, բայց այդ կամ փող հատկացնել թափարող շների դեմ պայքարի համար չեն պատրաստվում։ Մեր մարզում կա ընդամենը Գյումրի քաղաքապետարանը պայմանագիր է կնքել, ընդամենը վիճակի ամբողջ ամսվա ընթացքում 60 շուն ստերջացնել, այսինքն օրական 2 շուն, որը գրեթե միայն ամբողջ տարվա ընթացքում Գյումրի քաղաքին էլ չի կարող սպասարկել, ուր մնաց մարզի մնացած քաղաքներին ու համայնքներին։ Իսկ շները, որոնք հիմա վտանգավոր են մարդկանց համար, վաղը մյուս օր վնաս կհասցնեն նաև գյուղատնտեսության ու անասնագլխականակին։ Հան ամեն մեկ եղդերը հայատ է, բոստանի մեջը, այդիկ վերջի հիվանդություն է, չէ՞։ 15-20 աչունը լսի բոստանի մեջը։ Վտանգ չէ, բանը ինչ ասի։ Եղինակ կոկտեյնի շուն էլ շանի շան մազից էլ չի։ Մեր համայնքում եղել է դեպքեր, մարտիկ այդ ամառվա սեզոնին իրենց անասունները կապում են դաշտերում, թեկուզ իրանց այդ բոստաններում, եղել է մոմենտներ, որ շները հոշոտել են այդ անասուններին։ Բազմեցս են ամառվա սեզոններին մարտիկ գնում են դաշտեր ճուրանելու, շները վրա են տալիս։ Խնդիրը լուրջ է ոչ միայն Ազատան գյուղում, հարևան համայնքների գյուղապետերից էլ դժգոհությունները հասել են Ազատանի գյուղապետին։ Հիմա որոշել են միասնական նամակրել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը, գոնե լուծման տարբերակներ առաջարկեն, թե ինչպես վարվեն, քանի դեռ գյուղատնտեսական աշխատանքների սեզոնը սկսված չէ։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ 4 ամսյա դադարից հետո այսօր կայացել է Շիրակի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նիստը։ Շիրակի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի կազմը 24 անդամներից դարձել է 14։ Նրանցից 3-ը իրենց դիմումի համաձայն դուրս են եկել խորհրդից։ 1-ի լիազորությունները դադարեցվել է հոգաբարձուների որոշմամբ, իսկ ուս խորհրդի 6 պատվիրակների համալրման հարցը դեռ մնում է չլուծված։ Նիստի օրակարգի հարցերի քննարկումը սկսեցին վերջից սկիզբ հաջորդականությամբ՝ բուհի ռեկտորի թեկնածուին առաջադրվող պահանջների և մրցույթի կարգում փոփոխություններ կատարելու կարևոր հարցի քննարկումը տեղափոխվեց օրակարգի վերջ։ Հոգաբարձուները առաջինը անդրադարձան բուհի ֆինանսական փաստաթղթի և հաստիկացուցակի փոփոխության հարցերին։ ՇՊՀ ռեկտորի պաշտոնակատարը ներկայացրեց, որ առանց ֆինանսական պարտքերի են փակել նախորդ տարին, իսկ բյուջեյում փոփոխությունները հիմնականում կապված են նվազագույն աշխատավարձի շեմի բարձրացմամբ, որի համար հավելյալ հատկացումներ կկատարվեն այլ միջոցներից։ Հոգաբարձուները քննարկել են նաև ամբիոնների վարիչների թեկնածուներին առաջարկվող փոփոխությունների հարցը։ 10-ից ավելի ամբիոնների վարիչները առնվազն 3 տարի է պաշտոնակատարեն, բայց բուհի շուրջ ստեղծված իրավիճակն ու մտնոլորտը հարթելու առաջնային լուծելիք խնդիրը շարունակում է մնալ բուհի ռեկտորի ընտրությունը։ 2 անգամ անցկացված մրցույթը համարվել է ձախողված։ Մրցույթներից առաջ և հետո բոլոր քննադատություններից ու դժգոհություններից հետո դիտմամբ են անում, որ ռեկտոր չընդրվի, ասում եմ ժողովուրդ մեխանիզմ առաջարկեք, խնդրում եմ որևէ գործիք առաջարկեք փոխելու։ Այնտեղ շատ հեշտ է, այնտեղ պատի տակ նստել և խոսել, ասել, ուրեմն այս խորհուրդը չի ուզում, որ մենք ռեկտոր ունենանք։ Հա, դրա համար ենք մրցույթներ կազմակերպում, որովհետև չենք ուզում, որ մենք ռեկտոր ունենանք։ Մեխանիզմ առաջարկեք։ Այժմ այսքանը, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։